Բարեգործական ակցիա այսօր անցկացվեց Մեծ Արագյալ գյուղում։ Արմատներով գյուղի բնակիչ Ռաֆիկ Աղջոյանը, ով ապրում է Երևան քաղաքում, գյուղի բոլոր բնակիչներին տրամադրեց ալյուր։ Այսօր առանձնահատուկ օր է մեր գյուղի հասարակության համար, որովհետև այս դժվարին պահին, այս դժվարին կացության իրավիճակում, նույնիսկ արտակարգ տերության իրավիճակներում օգնության ձեռքն է մեկնել Ռաֆիկ Աղջոյանը։ Ես օգտվելով առիթից խորի շնորհակալություն ենք հայտնում, մեր երախտիկի խոստ ենք ասում պարոն Աղջոյանին, դժվարին պահին նա կարողացավ նույնիսկ գտնվելով արդ երկերում, կարողացավ իր օգնության ձեռքը մեկնել մեր ժողովրդին։ Բոլորդ գիտեք, որ այսօր ինչպիսի իրավիճակ է մեր երկերում, հատկապես Ջավախի ռեգիոնում, որտեղ մեր ժողովրդի հիմնական ապրուստը կախված է դերսի աշխատանքից, իսկ անասնապահությունը կարող եմ ասել բոլորովին կանգնած է, ոչ ծախել կարող ենք, ոչ էլ գնել կարող ենք։ Դրա համար ցանկացած օգնություն այսօր մեր ժողովրդի համար մեծ նվեր է։ Նորից առիթից օգտվելով շնորհակալություն ենք հայտնում մեր Ռաֆիկ Աղջոյանին, ցանկանում նրան առողջություն, հաջողություններ, ամենակարևորը թող այսպիսի բարեգործությունները թող շարունակական լինեն։ Ելնելով համաճարակային վիճակից, Աղջոյանների ընտանիքը որոշել էր համագյուղացիներին փոքրիկ օգնություն տրամադրել։ Ամեն ընտանիք ստացավ մեկական պարկ ալյուր։ Այսօր մեզի համար լավ, ուրախալի, կարելի ասել նույնիսկ տոնական օր է։ Խորին շնորհակալություն կհայտնենք մեր Սլավիկին, որ այսօր նեղ տերության ժողովուրդը մի քիչ ծանր վիճակում է։ Ձերբ մեկնեց Մեծ Արագյալ ցոնց, մեսօր Մեծ Արագյալ ցոնց համար մեծ ուրախություն ներ մերստոներ, այնպեսի մարդիկ կան, որոնք որսեն կարող է 1, 2, 3, 5, 10 ունին, բայց է մանամարդ կարոր չունի։ Եսօր վատերության մեծ մարդիկը և սաղ Մեծ Արագյալցի երախտապարտ ենք, խորին շնորհակալ ենք մեր Սլավիկին։ Իրենա ցանկանանք միշտ առողջություն, հաջողություն, ժիրու կայտար երջանիկ կյանք ապագա։ Այսպիսի լավ տղաները, ինչպես մեր Աղջոյան Ռաֆիկն է, մեր հարգաշան Աղջոյան Ռաֆիկի թորը, որ ձեռք է մեկնում իր հասարակությանը այստեղ պայմաններում, որ կարողացել է հայթայթել մի բան, որպեսզի կարողանա իր հարազատ գյուղացիներին ինչ որ մի բանով օգտակար լինել։ Այսօր ամեն մի ընտանիքին մի մեշոկ ալյուրը տա շատ մեծ նշանակություն ունի այս պայմաններում, այս ճգնաժամային օրերին։ Արիք ամբողջ գյուղով շնորհակալություն հայտնենք մեր այդ գեղեցիկ երիտասարդ Ռաֆիկին։ Ապրես Ռաֆիկ ջան, եղիր միշտ այդպես հոգեպես բարձ, մաքուր և եղիր քո ժողովրդի կողքին։ Շատ խորի շնորհակալ ենք ամբողջ գյուղի հասարակությունից։ Երկրում տիրող իրավիճակի պայմաններում այս օգնությունը տեղին էր և ժամանակին, և իհարկե ողջունելի էր գյուղացիների կողմից։ Իսկ Ռաֆիկ Աղջոյանի կողմից այս տարվա պայմաններում առաջին օգնությունն է և մեծ օգնություն է, որովհետև ասենք գեղի պայմաններում ժողովուրդը մեծամասնությունը Ռուսաստանի տաշնություն գերտային աշխատելու միջանապարհները փակեն, յուրաքանչյուր ընտանիքի համար մեծ օգնություն է։ Ռաֆիկ Աղջոյանը և նրա թոռը, Սլավիկ Աղջոյանը մանչը, որ նոր հայտնի է իրեն բարեգործությունները, առաջ անգամ չոր օգնություն կուտա գեղին համար, ինքը օգնություններ է տվել նաև մեր հայ ուսանողներին, մեր Ջավախի ուսանողներին Երևանում։ Բարեգործությունները թող շարունակվին, միշտ շարունակական լինեն, առողջություն նրան, թող իր բարեգործություններն թող շարունակական լինեն։ Միսման օգնական մարդ մեզի շատնա հասնին, նեղ օրին շատ է հասե, շատ գոյենք, նորից էլի թող հասնին։ Այս մամար 10 դրագել ունենա։ Սլավիկ ջան, քեզ ենա գոյենք, շատ շատ, էլի մեզի օգնե, փարտանք ասուն, քեզի պես 10 ունենա։ Գյուղացիները, հավաքվելով գյուղի կենտրոնում, շտապում էին տուն տանել իրենց հասանելի օգնությունը, նշելով, որ Աղջոյանների կողմից սա առաջին բարեգործությունը չէր, որ իրականացվում էր գյուղում։